Ավտոբուս լինել չլինելու հետ կապված, ստեղ պարոն Թորոսյանը հարց է տալի, քաղաքապետը ասում է, որ ավտոբուսներ գնելու ենք եւ ներկայացնում է, որ շուտով քննարկում է լինելու, ներկայացնում է ինչ ֆորմատով է պատրաստվում այդ գնումները իրականացրել, հետո պարոն Մանուկյանը գալի ասում է, ժողովուրդ ջան, իմացեք, ավտոբուս չի լինելու։ Խոսքը հավանաբար երևի ընդամենը 2026 թվականի մասին է, բայց պետք է հիշել, որ դեռ կա 2027 թվական եւ 2028 թվական։ Ինչ վերաբերվում է առհասարակ երթևեկությանը, ես օրինակ չլսեցի որևէ առաջարկ, թե ինչ պետք է անել։ Խոսվեց միայն թե ինչն է վատ, եւ իմ համար գիտեք ինչն է տարօրինակ, որ դուք բոլորդ ընդդիմադիր ֆրակցիաները հատկապես մտածում են ինչ անեն, որ մեքենաների համար հարմարավետ պայմաններ ստեղծվեն։ Ասում եք փարքինգներ սարքեք, չգիտեմ, էս արեք, էն արեք։ Ժողովուրդ ջան, ավելի լավ չի առաջարկեք ինչ անենք, որ քաղաքում հեծանիվները շատանա, ինչ անենք, որ ինքնագլորները շատանա, ինչ անենք, որ սկուտերները շատանա, մոպեդները շատանա, այսինքն ձեր մտածելակերպը մերինից տեղ է տարբերվում։ Ձեր համար մեքենան է միայն տրանսպորտային միջոց։ Այդ որ ասում եք ձի բերեք, ձի պետք չի բերել, ձիուց հետո էլի տենց բաներ են հնարել, դրանցից մեկը օրինակ հեծանիվն է։ Այսինքն ձին այսօր ամենաժամանակակից տրանսպորտային միջոցը չի, եթե տեղյակ չեք, էլի։